Աշխարհայացք և աշխարհընկալում։ Կան կյանքի երկու հիմնական հայեցակարգ. կա սիրո հայեցակարգ և կա բարու և չարի հայեցակարգ։ Այժմ երկրի վրա տարածված է բարու և չարի հայեցակարգը։ Մարդիկ փորձում են պայքարել չարի դեմ։ Եթե նույնիսկ մարդը լուսավոր մտքեր ունի, բայց երբ պայքարում է չարի դեմ, նա օգտագործում է նույն մեխանիզմները, ինչ չարիքն է օգտագործում։ Դրա համար էլ հոգու մեջ բացասական զգացմունքներ են դրսևորվում՝ ատելություն, չարություն և այլն։ Հոգին պետք է ունենա զարգացման որոշակի մակարդակ և աշխարհայացք, այսինքն արժեհամակարգը նույնպես պետք է գտնվի որոշակի մակարդակի վրա։ Դատելու համար, թե ինչ վիճակում է գտնվում մարդը, ստեղծվել է արժեքների չափման համակարգ, այսինքն կարելի է չափել, թե ինչ միջին վիճակում է հոգին։ Միջին, քանի որ մարդը տատանումներ է ունենում նույնիսկ օրվա ընթացքում։ Կարելի է գնահատել աշխարհայացքը հոգևոր տեսանկյունից։ Աշխարհայացքում կարևոր է երկու բան։ Դա մի կողմից հոգու դրսևորված ներուժն է։ Ինչ է դա։ Դա այն է, երբ Արարիչը ստեղծել է մարդուն, նա հավաքել է ամբողջ փորձը, որը նա ունի, և հանձնել է այն մարդուն, այսինքն մանադային։ Ինչու է նա դա արել։ Քանի որ մարդու գիտակցությունը կազմակերպված է այնպես, որ նա կարող է միայն համեմատել։ Նա չի կարող սովորել և նա չի կարող նույնիսկ տեսնել կամ հասկանալ այն, ինչ չգիտի։ Հետևաբար մարդը ունի համեմատելու հնարավորություն, քանի որ նա ունի Արարչի ամբողջ փորձը, և այստեղ է, որ ներուժը նա աստիճանաբար իրականացնում է։ Այսինքն, այդ ամբողջ փորձը նա աստիճանաբար դարձնում է իր սեփականը, և դա է ուսուցումը։ Երբ մենք սկսում ենք ուսումնասիրել մարդու գիտակցությունը այդ տեսանկյունից, այսինքն, որքանով է նա զարգացած, բացի հոգու դրսևորված ներուժից, այսինքն, որքան է մարդը կարողացել արդիականացնել այդ ներուժը, բացի այդ, մեծ նշանակություն ունի նրա արժեհամակարգը։ Ինչ են արժեքները։ Եթե մենք վերցնում ենք և ուսումնասիրում ենք սիրո որակը, ապա կստացվի հետևյալ արժեհամակարգը։ Վերևում գտնվում է սիրելու ունակությունը, հետո գալիս է իմաստությունը, հետո աշխատասիրությունը, հետո պատասխանատվությունը և հինգերորդը ինքնահաստատում։ Եվ ևս 7 հատկանիշներ, որոնք մենք դեռ չենք քննարկում, որովհետև մեր սոցիումի համար դրանք ընդհանրապես դեռևս անհասանելի բաներ են։ Արժեքի յուրաքանչյուր հաջորդ արժեքը 2 անգամ ավելի ուժեղ է, քան նախորդը։ Քանի որ դրանք 5-ն են, ստացվում է, որ այդ 5 արժեքները իրենց ուժով տարբերվում են 32 անգամ, քանի որ 2-ը 5 աստիճանի անում է 32։ Ստացվում է, որ մարդու վերաբերմունքը սիրո այդ հատկանիշների նկատմամբ, որը ես անվանեցի, հենց դա է արժեհամակարգը։ Եթե դուք ունեք ինչ-որ արժեհամակարգ, դա դեռ չի նշանակում, որ դուք պատկանում եք բարու կամ չարի ճամբարին։ Իսկ ահա արդեն այն, թե ինչպես եք օգտագործում ձեր արժեքները, կարելի է դատել այն մասին, թե որ ճամբարին եք դուք պատկանում։ Լույսի ճամբարում հիմնական արժեքը Աստծո համար սերն է, իսկ Արարչի աշակերտների համար, այսինքն մարդկանց համար, դա սիրելու ունակությունն է։ Դրանից է ըստ էության ամեն ինչ սկսում։ Եթե մարդը չունի սեր, ապա նրան շատ դժվար է կազմակերպել բոլոր այլ հատկանիշները։ Առաջին որակը սիրուց հետո իմաստությունն է։ Ինչ է իմաստությունը։ Դա հնարավորություն է էմոցիոնալ ճիշտ արձագանքել կյանքի իրադարձություններին։ Այսինքն, եթե դուք կարողանում եք լինել հավասարակշռված տարբեր պայմաններում, և ինչքան ավելի ձեզ դա հաջողվում է, այնքան իմաստուն եք դուք։ Երրորդ արժեքը աշխատասիրությունն է, հետո գալիս է պատասխանատվությունը և ինքնահաստատումը։
Մեր աշխարհում այս արժեհամակարգը շրջված է հակառակը։ Սերը ոչ մի բանի տեղ չի դրվում, նրա մասին ընդհանրապես չեն էլ խոսում, կյանքի իրավիճակներին ճիշտ արձագանքելու ունակությունը այն գործնականում չի դաստիարակվում, այլ մարդու մեջ դաստիարակվում է հակառակ մեխանիզմը։ Աշխատասիրությունը ընդհանրապես ոչինչի տեղ չի դրվում։ Պատասխանատվությունը աշխատում է ուղղահայաց։ Յուրաքանչյուր ոք, ով ինչ-որ մակարդակի վրա է, պատասխան է տալիս վերադասին, իսկ ստորադասի առաջ չի պատասխանում։ Պատասխանատվություն գրեթե չկա։ Ստացվում է, որ մարդու աշխարհայացքը գնահատվում է նրանով, թե ինչպես է նա վերաբերվում սիրուն։ Եթե նրա մոտ սերը կանգնած է վերևում, այն ամեն ինչի հիմքն է, ուրեմն նա սիրո մարդ է։ Եվ կան մարդիկ, ում մոտ այդ ամբողջ համակարգը շրջված է, այսինքն սիրո տեղը դրված է փողը։ Մենք արդեն գիտենք, որ հոգին էներգիայի աղբյուր է։ Հոգին միակ էներգիայի աղբյուրը չէ։ Մարդը ունի աղբյուր, որը կոչվում է հայր, եւ աղբյուր, որը կոչվում է մայր։ Այսինքն հայրը արևն է, մայրը երկիրն է։ Երկրի մեջ կա երկրորդ արևը, եւ այս երկու արևների միջև անընդհատ էներգիայի փոխանակում է տեղի ունենում։ Մարդը երկու արևների միջև է։ Մի արևից մյուսը անպայման էներգիա է գնում եւ այն անցնում է մարդու միջով։ Մարդը կարող է ստանալ էներգիա, որքան անհրաժեշտ է, եթե նա գտնվում է հանգիստ վիճակում։ Եթե դուք լարված եք, ապա ծախսում եք էներգիա, եթե դուք հանգիստ եք, ստանում եք այն։ Այս գաղտնիքը շատ կարևոր է, այսինքն հանգստության պայմանը կամ Սուրբ Հոգին մարդու վարքագծի մեջ շատ կարևոր մոտեցում է։ Եվ այստեղ է, որ Հոգին հիմնական, եթե կարելի է այդպես ասել, խանգարողն է։ Ինչու՞։ Քանի որ դաստիարակության ամբողջ համակարգը կառուցված է այնպես, որ մարդը բացասաբար արձագանքի արտաքին իրադարձություններին։ Ինչպես է Հոգին կազմակերպված։ Հոգին էներգիայի աղբյուր է, որը մենք պետք է ներդաշնակացնենք այս երկու հոսքերի հետ՝ հորից և մորից։ Եթե մարդուն այս ներդաշնակությանը հաջողվում է հասնել, ապա նա սկսում է աշխատել ստեղծագործական ռեժիմով, և նա ուղղակիորեն զգում է էներգիայի այդ հոսքը։ Ներքևից վերև հոսքը գնում է հետևից, և վերևից ներքև հոսքը անցնում է առջևից։ Եթե դուք զգում եք դա, ուրեմն ամեն ինչ լավ է աշխատում։ Երբ մարդու մոտ սկսում է բացասական զգացմունքները, հոսքը ներքևից վերև թեքվում է աջ, ստացվում է ձախ պտուտակ, և դուք կորցնում եք էներգիան, և այդ էներգիան վերցնում են դևերը և մակաբուծները։ Սովորաբար պետք է քշել այդ դևերին, ոչնչացնել սև մոգերին, քանի որ շատ հաճախ դա ոչ թե կենդանի արարածներ են, դա պարզապես կառավարման ծրագրեր են։ Կենդանի էակներին պետք չէ ոչնչացնել, նրանք պարզապես պետք է լինեն իրենց տեղում և զբաղվեն իրենց գործով։ Մաքրումը լինում է երկու տեսակի, պետք է մաքրել ֆիզիկական մարմինը և կարող եք մաքրել նուրբ մարմինները։ Իհարկե, ավելի ճիշտ է մաքրել նուրբ և ֆիզիկական մարմինները միաժամանակ։ Նուրբ մարմինները կարող եք մաքրել աղոթքով, որոնք կարող եք գրել ձեր բառերով։ Ֆիզիկական մարմինը կարելի է մաքրել մերսման, տզրուկների, բաղնիքների օգնությամբ, լավ է օգնում ռուսական բանյան, բնություն դուրս գալը, փոքր լեռ նվաճելը և այլն։ Ինչ է աղոթքը։ Օրինակ կա կառմա։ Կառմա մենք կոչում ենք մի շարք սխալները, որոնք մարդը գործում է կյանքում։ Կարելի է մաքրել կառման։ Ինչպե՞ս։ Եթե դա վերաբերում է հոգուն, ապա պետք է գործել էներգետիկ։ Դա արվում է ձայնի, լույսի, գույնի, համի և ուրիշ բաների օգնությամբ։ Բայց ամենալավը մաքրում է աղոթքը։ Ինչու՞։ Քանի որ դուք նախապես գիտեք, որ դուք խոսում եք Աստծո հետ։ Ինչ է դա նշանակում։
Դա նշանակում է, որ դուք միացնում եք աշխատանքի ձեր բոլոր աստվածային մակարդակները։ Աստված չպետք է լսի ձեզ, նա ձեր ներսում է։ Դուք ներսում ունեք Աստծո լիազոր ներկայացուցիչ, դա ձեր սեփական ոգին է։ Դուք նրա տերն եք, դուք կարող եք տալ նրան հրամաններ։ Օրինակ, ենթագիտակցական մտքում կա շատ ինֆորմացիա, բայց շատերը չգիտեն։ Եթե ցանկանում եք ինչ-որ բան իմանալ, դուք կարող եք տալ հրաման կամ պարզապես հարցնել, եւ ենթագիտակցությունը պատասխանը կտա։ Դուք պետք է իմանաք, թե ինչ եք ուզում եւ ճիշտ ձևակերպեք եւ կարողանաք հասկանալ պատասխանի լեզուն։ Միայն իմացեք, որ մտքերը պետք է ձևակերպել առանց ժխտման, չէ մասնիկը տիեզերքը չի ընկալում։ Հետաքրքիր է, որ աղոթքը աշխատում է բազմաթիվ մակարդակներում, առանձին նշանների կամ խորհրդանիշների մակարդակում, վանքերի, բառերի մակարդակում, այն աշխատում է նախադասության մակարդակում։ Յուրաքանչյուր բառ իր մեջ որոշակի հոգևոր լիցք է պարունակում, եւ եթե դուք հասկանում եք դա, դուք կարող եք այդ բառերը տարբեր կերպ համադրել եւ ստանալ հետաքրքիր աղոթքներ։ Ստացվում է, որ հոգին մարդու հիմնական շարժիչն է։ Նույնիսկ բանականությունը որպես այդպիսին, նա մարդու կողմից շատ քիչ է օգտագործվում։ Ինչ է բանականությունը։ Այն ենթագիտակցությունն է, անհատի գիտակցությունն է, վերգիտակցությունն է եւ գերգիտակցությունն է։ Մենք սովորաբար օգտագործում ենք անձի գիտակցությունը, բայց չենք հասկանում, որ իրականում մեզ կառավարում է ենթագիտակցությունը։ Ինչու է այդպես ստացվում։ Քանի որ անձի գիտակցությունը ղեկավարում է միայն այն ժամանակ, եւ այն ակտիվ է։ Այսինքն, երբ նա կապում է դրական զգացմունքները ինչ-որ գաղափարի հետ, որը բնականաբար գալիս է բանականությունից, եւ երբ զգացմունքներն ու մտահղացումները միավորվում են, ապա տեղի է ունենում անձի գիտակցության ստեղծագործ աշխատանք։ Մյուս բոլոր դեպքերում, եթե գիտակցությունը ակտիվ չի, նրա տեղը աշխատում է ենթագիտակցությունը։ Ենթագիտակցությունը ձեր ապրած կյանքի ամբողջ փորձն է, արտահայտված պատրաստի լուծումներից։ Դա այս կյանքի փորձն է եւ դա բոլոր կյանքերի փորձն է։ Ձեր ամբողջ հավերժական կյանքը նա նստում է ենթագիտակցության մեջ։ Սա հիմնականում պայքարի եւ տառապանքի փորձ է, այսինքն այս փորձը բացասական է, եւ ահա այդ փորձը մեզ կառավարում է։ Եվ պարզվում է, որ միջին մարդու մոտ 95% դեպքերում եւ նույնիսկ ավելին գիտակցությունը չի աշխատում, այսինքն նա մակաբուծական մարդ է։ Նույնիսկ այն մարդիկ, ովքեր ստեղծված են Արարչի կողմից, այսինքն լուսավոր մարդիկ են, նրանք արդեն իջեցվել են ավտոմատի մակարդակին։ Ստացվում է, որ միջին մարդը ոչինչ չի արտադրում, այլ միայն սպառում է։ Օրինակ, ամերիկյան հասարակությունը դաստիարակված է որպես սպառողական հասարակություն։ Հիմա մեզ մոտ նույնն է արվում։ Կրթության համակարգում փոփոխությունների միջոցով ստացվում է, որ ենթագիտակցությունը ոչ միայն ունի կարմա, այն պարունակում է նաև կառավարիչ, որը ստիպում է մեզ հանդես գալ ոչ թե դրական, ոչ թե ստեղծագործ, այլ բացասական։ Դա մակաբուծական հասարակության մոտեցում է։ Այնպես որ, եթե դուք ուզում եք իմանալ, թե ինչպես պետք է կառավարեք ինքներդ ձեզ, ապա դուք պետք է անեք երկու բան։ Նախ պետք է սովորել նոր էթիկական սխալներ չկատարել եւ պետք է ուղղել հին սխալները։ Եվ երկրորդ, պետք է սովորել ստեղծագործաբար ապրել։ Հիմնական սխալները ուղղելու համար պետք է տեղեկատվություն ստանալ այն մասին, թե ինչպիսին են նրանք։ Կան մարդիկ, ովքեր կարող են միանալ եւ տեղեկատվություն ստանալ, իսկ մարդկանց մեծ մասը չի կարող դա անել։ Այդ դեպքում պետք է ազատվել բնավորության բացասական գծերից եւ զբաղվել հոգեվոր աճով։ Որն է ստեղծագործ գործընթացը։ Դուք կարող եք ստեղծել մտապատկեր միայն այն ժամանակ,
երբ միտքն ու զգացմունքները գտնվում են մեկ վայրում և ներկայում, այսինքն դրանք կարելի է միացնել, սոսնձել։ Մեր զգացմունքները միշտ ներկայում են, իսկ միտքը կարող է լինել և ներկայում, և անցյալում, և ապագայում։ Արարման համար զգացմունքները և մտապատկերները պետք է լինեն այստեղ և հիմա։ Քանի դեռ դուք միայն մարմին եք, դուք չկաք։ Դրա համար, որպեսզի թշնամին չզոհգացնի հազարավոր, երբեմն միլիոնավոր մարդկանց ինչ-որ ժամանակով, և նրանք չկարողանան արարել, մարդկանց գիտակցությունը տանում են անցյալ կամ ապագա։ Օրինակ, կարելի է մարդկանց ուշադրությունը շեղել նախկին իշխանության վրա, ներդնելով «նախկինները» բառը ենթագիտակցության մեջ որպես ծրագիր։ Հետո այդ ծրագիրը կարելի է զարգացնել սուտ կամ կիսասուտ ինֆորմացիայով նախկին ղեկավարների մասին։ Այդ ծրագիրը կսկսի ղեկավարել համապատասխան գիտելիքներ չունեցող մարդկանց։ Մարդիկ կդառնան ինչպես զոմբի բիոռոբոտ, մինչև չհասկանան, որ իրենց գիտակցությունը ղեկավարում է թշնամին։ Հետո մարդկանց գիտակցությունը կարելի է տանել ապագա, ասելով, որ 50-ական թվականներին շատ լավ երկիր կունենանք, և այսպես մարդկանց տանելով անցյալ, հետո ապագա, մարդիկ չեն լինի ներկայում։ Այդ մարդկանց հետ ներկայում ինչ ուզում եք կարող եք անել։ Միայն այն ժամանակ, երբ դուք, այսինքն ձեր գիտակցությունը կլինի ներկայում, միայն այդ դեպքում դուք կարող եք ստեղծագործել, այսինքն արարել։ Իսկ ներկայում, այսինքն այստեղ և հիմա, և եթե դուք ունեք լավ տրամադրություն, և դուք գտնվում եք հանգիստ վիճակում, միայն այս դեպքում եք դուք արարիչ։ Վերադառնանք ինքնակառավարման ուսուցման գործընթացին։ Ինչպես է պետք ընդհանրապես սովորել։ Եթե դուք չջղայնանաք, չբռնկվեք, ապա դուք քննությունը հանձնեցիք։ Իսկ եթե դուք բռնկվեցիք, ապա ինչ է պետք անել։ Իհարկե պետք է դաս քաղել, ինչպիսի։ Որպեսզի սովորել, ձեզ պետք է արագ դուրս գալ հուզական գիտակցական մասից, ցատկել գիտակցական ինտելեկտուալ մաս, այսինքն պետք է դադարել ջղայնանալ և սկսել վերլուծել իրավիճակը։ Մտածեք, թե ինչումն եք դուք սխալվել՝ զայրանալով, ջղայնանալով, թե բռնկվելով։ Այսինքն դուք պետք է ձեր բոլոր բացասական գծերը իմանաք։ Այդ ժամանակ դուք կարող եք աշխատել նրանց հետ։ Դուք կարող եք ուսումնասիրել յուրաքանչյուր բնավորության գիծ, հետևել, թե ինչպես է այն հայտնվում և ինչպես է աճում։ Այնպես որ, եթե մենք ուզում ենք աշխատել մեր հոգու հետ, եթե մենք ուզում ենք այն դարձնել ստեղծագործական, ապա կա երկու գործընթաց։ Պատկերացնենք մեր հոգին որպես ինչ-որ ամպ հոգևոր աշխարհում։ Այն զբաղեցնում է որոշակի դիրք, ոչ վերև, ոչ ներքև, այլ մեջտեղում։ Կա ամպի ստորին կետ, որը խորհրդանշում է ամենացածր արարքները, որոնք կարող ենք կատարել։ Վերին կետը մեր լավագույն արարքներն են, դա այն է, թե ինչպես ենք մենք մտածում, թե ինչպես ենք մենք ուզում, որ մեզ վերաբերվեն։ Դա աճի կետն է։ Սա կոչվում է պատասխանատվություն։ Դու այդպես ես պատկերացնում, ապա աշխատիր այդ բարձրության վրա և պատասխանիր։ Իսկ ստորին կետը արժանապատվությունն է։ Երբ դուք կարծում եք, որ շատ ցածր մարդ մոտեցել է ձեզ և սկսել է շփվել ձեր հետ, և դուք վրդովված եք դրանով, պետք չէ վրդովվել։ Դուք պետք է հասկանաք, որ սա ամենահետաքրքիր պահն է, երբ դուք կարող եք տեսնել այն մոտեցումները, որոնք կարող եք ունենալ ձեր մոտ։ Նա այժմ ձեր հետ նույն հուզական վիճակում է։ Պետք չէ մոռանալ, որ դուք ապրում եք միայն ձեր աշխարհում, մնացած ամեն ինչ պատրանք է։ Մարդը կարող է ունենալ 144 զգացմունք, և կա 90 բացասական և 48 դրական բնավորության հատկություններ։ Դրական հատկությունները նույնպես պետք է լինեն 90։
Սրանք բնավորության այնպիսի հատկություններ են, որոնց մասին մենք պատկերացում չունենք։ Մենք կստանանք դրանք, երբ հոգևոր աճի մակարդակը շատ բարձր լինի։ Մեր փաթեթը այսօր 48 դրական բնավորության գծեր են։ Ինչ հատկանիշներ պետք է ունենա մարդը նոր աշխարհ մտնելու համար։ Նա պետք է ունենա ոչ պակաս, քան 34 դրական գծեր և ոչ ավելին, քան 3 բացասական։ Այսօր միջին մարդը մոտավորապես ունի 20-ից 25 դրական և նույնքան բացասական բնավորության գծեր։ Ազատվել բացասական գծերից բավականին հեշտ է։ Դուք պետք է ունենաք ցուցակը և ընտրեք ձեր սեփականը։ Կա մի մեթոդ, որտեղ աղոթքների օգնությամբ դուք կարող եք նվազեցնել բացասական գծերը 2 անգամ, իսկ մնացած միջուկի հետ կարելի է արդեն աշխատել, ստանալով դաս և սովորելով քննություններ հանձնել կյանքում։ Դուք պետք է ամեն անգամ իմանաք ձեր բացասական գծերը և կառավարեք ինտելեկտի օգնությամբ և ազատվեք նրանցից։ Եթե դուք չեք դիմացել փորձությանը, ապա այն կկրկնվի այնքան ժամանակ, քանի դեռ չեք կարողացել հաղթահարել այն։ Կան մարդիկ, ովքեր ասում են. «Թքած ունեմ այս ամենի վրա, առանց դրա էլ կապրեմ», և այդ ժամանակ նրա հետ վարվում են հետևյալ կերպ. «Դու չես ուզում սովորել, չես ուզում աշխատել, չես ուզում մտածել, լավ, հիմա մենք կստիպենք քեզ»։ Կան ճակատագրի հատուկ անբարենպաստ սցենարներ, որոնց միջով մարդուն սկսում են անցկացնել։ Նման տարբեր սցենարների թիվը մոտ 150-ն են, և նրանցից յուրաքանչյուրի հետ մարդը կարող է հանդիպել մի քանի 100 անգամ, և ամեն անգամ թթվածինը մի քիչ կփակեն։ Կարման կազմակերպված է այնպես, որ այն կոնկրետ է, եթե դուք ուզում եք ազատվել նրանցից։ Դուք կարող եք ամբողջ կյանքում աղոթել ձեր կողմից սպանվածի համար, և դուք կփոխվեք, բնավորությունը ձեր մոտ կդառնա այլ, բայց պարտքերը կմնան, քանի որ դուք ձեր մտքում ներողություն չեք խնդրել այդ մարդուց։ Ինչ եք կարծում, կա՞ լույսի կամ խավարի աղբյուր։ Իրականում գոյություն ունի միայն լույսի աղբյուր։ Խավարը լույսի բացակայությունն է։ Եթե մենք լույսի հետ ենք, ապա ուժերը մեզ հետ են։ Իսկ մարդկանց լույսը գալիս է սիրուց։ Հետևաբար սերը լույս է, ուժ է։ Սիրուց ուժեղ ոչ մի բան չկա։ Դրա համար էլ մենք պարտադրված ենք գտնվել լույսի մեջ, որպեսզի մեզ մոտ ամեն ինչ ճիշտ ստացվի։ Ամեն ինչ կախված է մեր գիտակցությունից և մեր զգացմունքներից, այսինքն ինչ էներգետիկա ունենք, պետք է դառնալ լույսի աղբյուր։